Բարև ձեզ, հարգարժան տիկին նախարար, հարգարժան պարոն նախարար, ձեր ընդգերադարձություն տիկին դեսպան, պատվարժան պետական այրեր, հարգելի հյուրեր, մասնակիցներ, սիրով բոլորիդ ողջունում եմ Երևանի պետական բժշկական համալսարանի տանիքի ներքո, մի համալսարան, որը իր 100-ամյա պատմության մեջ բազմաթիվ շրջանավարտներով կարողացել է ամուր թիկուն կանգնել իր ժողովրդի և ապահովել բոլոր մեզ բաժին հասած արավիրքները, որից բացառություն չկազմեց նաև վերջին 44 օրվա պատերազմը։ Զավեշտալի է, բայց բժշկագիտության զարգացումը ամենատատկալի, ամենադաժան իրադարձությունների արդյունքում ունեցել է վիթխարի փոփոխություններ։ Դա եղել է ամբողջ մարդկության պատմության ընթացքում։ Ցավոք, մենք այսօր քննարկում ենք ոչ թե բժշկագիտության ինովացիոն փոփոխություններ, այլ ինչպես կարողանանք մեր ժողովրդի այն մասին, որը որ պատերազմի արդյունքում տուժել է մեր զինվորներին, մեր խաղաղ բնակիչներին, որոնք արցախյան պատերազմի ընթացքում տուժել են, մեր գործընկերների հետ ամփոփել փորձը պատերազմի և կարողանալ փորձի փոխանակման արդյունքում հայ-ֆրանսիական առաջին գիտաժողովը բերել իր տրամաբանական ավարտին։ Կուզեի հատուկ նշել, որ մեր երկու ժողովուրդները կարողացել են հասունացման ամենաբարձր դրսևորմամբ ձևավորել զինվորի տուն հաստատությունները։ Եվ զինվորի տունը, որը ստեղծվեց Երևանի պետական բժշկական համալսարանի հենքին Հայկուի Մինասյանի գլխավորությամբ, կրկնօրինակեց Փարիզի ինվալիդների տունը, որտեղից պատվով ուղարկավորեցիք մեր փառահեղ հայ ազգի ֆրանսիահայ շանսոնյեր Շարլ Ազնաուրին, որը խորհրդանշում է զինվորական փառքը։ Այս կենտրոնում արդեն 5000 մեր տղաները ստացել են բուժում, պրոտեզավորվել են, ստացել են կրթություն։ Համոզված եմ, որ այսօրվա գիտաժողովը իր բազմազանությամբ կհարստացնի մեր արդեն իսկ դառը, բայց շատ կարևոր փորձը, ինչպես ապակինենք, ինչպես ոտքի հանենք մեր հայրենիքի պաշտպաններին, մեր բնակիչներին, որոնք տուժեցին այս պատերազմի արդյունքում։ Ես ողջունում եմ բոլորին և առանձնահատուկ Փարիզից ժամանած մեր գործընկերներին, մասնագետներին, որոնք որ մեծ աշխատանք պետք է անեն մեզ հետ միասին։ Առանձնահատուկ ուրախալի է, որ մեր շրջանավարտները կան նաև արդեն իսկ ժամանած պատվիրակության կազմում, Երևանի պետական բժշկական համալսարանի շրջանավարտները, որոնք փառքով աշխատում են Ֆրանսիայի խոշորագույն հոսպիտալներում։ Բարի գալուստ Երևանի պետական բժշկական համալսարան, բարի երթ, համոզված եմ, որ արդյունավետ արգասիքներով լի գիտական և պրակտիկ աշխատանք է մեզ սպասում։ Շնորհակալություն։